մասնակցեցինք քննչական գործողություններին, Միքայել Սրբազանի իրական հետապնդում հարուցելու մասին որոշումը ներկայացվեց դատախազի կողմից կայացված, որով նա մեղադրվում էր Սիրիական օրենսգրքի 422 հոդվածի 2-րդ մասով, դրա մասին արդեն հրապարակային դաշտում առկա էր։ Ուրեմն, այս պահին մենք մեղադրանքի բնույթի մասին շատ բաներ չենք ուզում ասել պաշտպանական նկատառումներից ելնելով, քանի որ Սրբազանը ներկայացվելու է դատարան, նախնական տեղեկություններով Ավանի նստավայրում է լինելու, բայց լրացուցիչ երբ իմանանք կհայտարարենք, ուրեմն ձերբակալման պահից 24 ժամվա ընթացքում դատարանը պետք է որոշում կայացնի։ Հետևաբար մոտակա ժամերի ընթացքում դա լինելու է։ Մենք անպայման կտեղեկացնենք, այսինքն հրապարակային կտեղեկացնենք։ Այո, կալանքի հարցն է քննարկվում։ Դուք լավ տեսաք, որ սա աննախադեպ միջամտություն է, ինչպես ոստիկանների եւ ԱԱԾ ծառայողների կողմից, որ մայրաքովի տարածք ներխուժեցին, դրան գումարած այս ընթացքում էլ վստահ եմ, որ դուք ինքներդ էլ համացանցից օգտվել եք, տեսել եք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարբերաբար գրառումներ էր կատարում, որը մենք գնահատում ենք նաեւ իր ոչ կոռեկտ լինելով հանդերձ նաեւ ուղղորդում էր նաեւ քննչական մարմինների եւ դատական մարմինների եւ բնականաբար այս ծանր ոնց ասեմ անմարդկային ճնշման ներքո բնականաբար արդարադատություն ակնկալելը շատ դժվար բան է դառնում։ Ինչպես բացատրեցին, որ 1.5 տարի առաջ տարված հայտարարությունը Տեսեք, հիմա այսպիսի մի բան ասեմ, մինչև ձեր հարցին պատասխանելը, երբ Միքայել Սրբազանին ձերբակալ, այսինքն տեսակ կամավոր ինքը ներկայացավ եւ սենյակում ձերբակալման արձանագրություն կազմեցին եւ հարցրեցին ում է ուզում ծանուցել տեղեկացնել, դե իրավունք ունի չէ՞ մեկ անձի զանգել ծանուցել, Միքայել Սրբազանը ասեց ուզում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին տեղեկացնել, որ ձերբակալված է։ Ուրեմն մեղադրանքի հետ կապված, քանի որ ասեցի, այս բանը չենք ուզում կավարտել, անպայման դրա մասին մենք կխոսենք մեր պաշտոնական Բայց կազմակերպեցին զանգ ներողություն։ Ոչ։ Իսկ հստակ սպառնալիքեր են, որովհետև մարդիկ չէին տալիս, որպեսզի Աջապայանը գնար եւ վերջը նաեւ միջադեպերով վերվեց Մայրաքորից։ Սպառնալիքեր հենց կրկին գրող են, այսպես ասեմ, Մայրաքոր ուկրաինները նորից էին հետ։ Տեսեք, ձերբակալման հիմքերը չկային կարելի ասել, դրա հետ կապված պաշտպանները համապատասխան հայտարարություններ կատարեցին, որ արձանագրվեց, բնական է չկար, ավելին Միքայել Սրբազանը ոչ խուսափել է, ոչ էլ հանցագործություն է կատարել կամ դա կրկին կատարելու վտանգը չկար, ամբողջ գործընթացը անում է։ Պարոն Զոհրաբյան, ձերբակալման ժամը որ ժամն է ֆիքսվել։ Ձերբակալման ժամը ֆիքսվել է կարծեմ եւ 6-ից, այսինքն 24 ժամվա ընթացքում դատարանը պետք է որոշում կայացնի։ Իսկ մոտավորապես չասացին իրեն երբ կտանեն դատարան։ Իրեն պետք է որ քիչ հետո տանեն։ Այսինքն այստեղից պետք է գնաք արդեն դատարան։ Մենք հիմա գնում ենք մեր մարտավարությունը, մեր աշխատանքը կատարենք, այնուհետև գնալու ենք դատարան։ Մոտավորապես որ ժամին դուք կլինեք դատարանում, որ Այսինքն դեռ գիշերը կքննեն։ Կարող ասել, կարող է գիշերը ցնենք, կարող առավոտյան զանգեն ասել, անպայման է տեղեկությունը կդնենք։ Որոշում է կայացնելու, նշանակում է մինչև վաղը երեկոյան 6-ը դատարանը պետք է որոշի։ Կարող առավոտյան օրինակ ժամը 7-ին նշանակում։ Մենք հոգևորականները ժողովրդի հետ միասին ոտքով բարձրանանք մինչև դատարան, ոտքով, քայլերով, աղոթքով բարձրանանք այդ դատարանը։ Միքայել Սրբազանը ներսում է, թե արդեն տեղափոխել է պաշտպանը, նշեց, որ պետք է որ ես չգիտեմ, որ արդեն տեղափոխել է։ Տեր Եսայի, բայց ասացինք 24 ժամվա ընթացքում նոր պարզ կլինի վերջնական, թե որ դատավորին է մակագրվում, այսինքն վստահ եք, որ հենց այդ դատարանն է տեղափոխվել։ Քննիչը ասել է, ինչպես որ փաստաբանը հաստատվել այդ դատարանն է, բայց ուզում ենք ավելի վստահ լինենք, որ ըստ այդմ հետո շարժվի դեպի դատարան։ Մա դուք կոչ եք անում նաև քաղաքացիներին, ոնց հասկանում եմ, միանալ ձեզ եւ ուղեկցել։ Մենք կբարձրանանք դատարան։ Եսայի պատրաստում եք գիշերել այնտեղ։ Ինչքան որ պետք է